Einwurf. Russastana Gageben, Putzine, Gerun. Ins Axel Menschen doch nur mit einer Lierkir Haskanale. Na, dann kannst du gehen Schaherunen, heißt dann Irens Fortpost, ne? Tschavera hast gewoch, Karakakan Gorzic, heißt dann um Tschernosum Tessner. Einwohl Europazinere, Amerikazinere, Sorosnere, Morosnere, Menazat von der Nu, wie es im Inchere, ne, dann Gachnitzarra, Tulapayenke zum Hayastani Mius Tevi Srikanerin, Jevnerank Zbarvatsen Mias Nabar in Zirkritz Axorelov Rusneri het, Miasin, Vorovetev Jerkusnel, Nerankel, Nerankel, ins Nerankel in Hamarum, ins Ankara Vareli, der Hamar Chenuzum mit Nelierkir, Vortev Giden, Vorjes Sumneris Kakem, Ham Chekisnerin, Ham Sorosisnerin, Ham Europa in Zarayasnerin, Ham Amerika in Zarayasnerin, Ham Russnerin Zarayasnerin, Ham Zankatsatz, Otar, Voreve Ujik, Asbakerputian, Garaparachosutian Zarayasnerin, der Hammer Demen ins Dahaskanalie. Urema, weiz enwur, Zerakitsneres su Asgakitsneres. Լծված են իմ աքսորին, հետևելով ես նշածս երեք Մինսկի տրոյկայի երեք տարածքների ազգային անվտանգություններին, որոնք Հայաստանը չեն տեսնում անկախ, չեն ուզում տեսնել անկախ չվերահսկվող քաղաքական գործիչներ, դրա անունը ազգային շահ չի, դա ազգային շահի դավաճանում է, նրանք իրենց ազգային շահերը ունեն, կազմակերպություններն ու ուժերը իրենց շահերը ունեն, դրա համար Հայաստանը դատարկել են, brain drain են արել, միջազգային տերմինն է, ուղեղի չորացում է նշանակում, brain drain, որպեսզի կիրթ մարդիկ լքեն Հայաստանը, այնպիսի պայմաններ ստեղծեն, այնպիսի սխեմաներ ստեղծեն մարդկանց կյանքը անհնարին դարձնելու Հայաստան, որպեսզի լքեն։ Դա, ինչպես ասեցի, հասկանալի է։ Բայց դուք, շարքային քաղաքացիներ, որ լափի, կաշարքի, թուլափայի կամ հիմարության պատճառով հետևում եք օտարներին և զբաղված եք ձեր սեփական մտավորականներին, գերողներին, գործիչներին երկրից աքսորելով, դա և դա էշի տղություն է առաջի հերթին, բարոյական իմաստով, իմացական իմաստով, այսինքն էշեր են եղել և ձեր հերերը և ձեր պապերը, 1000 տարի պատմությունը վկա, անընդհատ օտարներին ծառա, ինչ որ նամեսնիկներ երկրում ու այդ նամեսնիկների լափը լափողներ, երկրից վերացրել են մտավորականներին, թագավորին, ազնվականներին, խալիֆներ են եկել ինչ որ, օսմաններ, հետո ռուսներ, բյուզանդացիներ, էսա, ամբողջ ազգի ու ցեղի պատմությունը էսա։ Այսինքն իմացական առումով էշի տղեք ու աղջկեք, բարոյական իմաստով բոզի գյոթի աղջկեք ու տղեք, իսկ իրավական իմաստով ազգի դավաճաններ, և որտև մեծամասնություն եք, կարծում եք ազգի դավաճան չեք, չէ, մեծամասնությամբ ազգի դավաճան եք, դրա համար ազգը էս օրինը։ Հիմա դուք կարող եք ասել, թե դու ինչի ես հայում, այսքան մարդու, հայոյեմ, չհայոյեմ, նշանակություն չունի, բերածս փաստարկներից ոչ մեկին մի հակափաստարկ չեք կարող բերել, այ սինլքորների ցեղ, այ քակլանների ցեղ, այ անասունների ցեղ, ձեզնից ընդամենը հասնում է մի հատ ասել այդ մարդու, դատը արեք երկրում, դուք ձեր համակարգացում, ձեր գրողին, ձեր քաղաքական գործչին դավաճանել եք, բոլորդ, բոլոր լրողներդ, և սատկելու եք դրա համար, ոչ թե իմ պատճառով միայն, այլ 15 թվին կոտորված գրողների, Ստալինի կոտորած գրողների, մինչև այդ կոտորած ազնվականության ու թագավորների, որոնց բոլորին դավաճանել եք դուք և օտարների գաղափարներին, օտարների ազգային անվտանգություններին, ազգային շահերին ծառայել եք լափի դիմաց, ձեր սինլքոր ոչ մի բանի պիտանի կյանքը քարշ տալու համար, և ամենակարևորը գանք ձեր հավատքին, շները քաքեն ձեր հավատքի մեջ։ Ես Հիսուսին որպես մարդ ոչինչ չեմ ասում, նա ինքը բառ չի գրել,
Ոչինչ չի թողել, այն ինչ որ դուք ասում եք չարքից է, այն ինչ որ դուք ասում եք այլանդակություն ու այլասերություն է, հիմնված ջհուդական այլասերության վրա, որից իրենք էլ են արդեն հրաժարվում։ Արդեն Երուսաղեմի համալսարանի գիտնականները Իսրայելի իրենք հայտարարում են, որ հնագիտական ու պատմաբանական հետազոտությունները իրենց ցույց են տալիս, որ այդ Սուրբ գիրք կոչված իրենց գրքում գրած ամբողջ պատմությունը ծերից ծեր սուտ է, ոչ այդ տաճարի հիմքերն են գտնում, ոչ այդ Երիքոյի պատերն են գտնում, ինչ պատմվում այդտեղ լրիվ սուտ է, այդպիսի պետություն չի եղել, այդպիսի թագավորներ չեն եղել, փոքր կոլխոզներ են եղել, որոնց կլանների հերերի անունները գրքերում գրել, մեծացրել են, կրոնական նպատակներով սարքել են, լեգենդ տարածել են աշխարհով մեկ, որպեսզի դուք էշ մնաք քրիստոնյաները և մուսուլմանները, ձեզ տվել են մի ուրիշ տարբերակ, որտեղ ձեզ տոկոսով փոխտոլ չի թույլատրվում, հանցանքը մենակ իրանց է թույլատրվում։ Եվ դուք դրան եք հետևում, սեփական նախտիների կրոնը, հավատքը, հոգևոր կյանքը, դավաճանած ստոր նսեմ սին լքոր ցեղ, հայույեմ չհայույեմ, ոչինչ չի փոխվում, կարող եմ չհայույել, բայց բերածս ոչ մի փաստարկին փոքր անգամ հակափաստարկ բերել չեք կարող, դուք կարող եք վերածնվել միայն, ձեր հին կյանքը պարզապես ցեղ է, կեղտ, նսեմություն, ստորություն, և դուք սերունդ եք կերտում հիմա այդ ստորության, նսեմության մեջ, և ունեք միայն ելք, մեղա գալու ձեր այսօրվա ողջ գրողների, գործիչների առաջ նրանց ակսորելու համար, հակառակ դեպքում սատկելու եք, ես ձեր էշմերեք հունեմ, սատկելու եք, և ես սերնդում եք դա տեսնելու։